Մանկանաշ։ Մանկանաշ էջա, խա։ Բայմե։ Հալո, գավաթո։ Պարլամենտից սոկա։ Աստրափոս, աստրափոս։ Հավուսուպլեմիս մետրոսան, մանլե։ Այս ուրը գատարիզ։ Վինա, սախտակո։ Աստարքան մանկանա։ Սախտակի դագարի։ Սախտակի դագարի, նուգեշինիա, նուգեշինիա։ Բալի դոլի։ Սախտակի դագարի։ Չէիս, ուտամ պեխի արկոնդես, մատեխի դիարը։ Պեխի ապշելը գա, մատեխի դիարը։ Մուատ այպիչո, Հայց Ոչ, ռոգորս մոգի խերխտեպա, իսե ծանութերի շետ։ Սո, շենո կուտա։ Սխալի, մողուտա։ Մոտեխի լոբեբի ապս գայիցի։ Մոտեխի լոբեբի եկնեպա, ապար այկնեպա խուջը հարջի տրիալեմ տեկա։ Ախսոս, այր ախսոս, աղար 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 ախ Ամ կարավիս սինիտ գայս մանկանա, էպսաս ուզտա տորմետի, ումեզա գազի դան պեխի առավուշը, ես մանկանար ու անդգարիկո գայիտան, ամ կարավուստա գայիցեղ ուղա։ Ինը կայի խալխի արյում։ Դա խալխմա գաչերար ու արմո եկլատ, իմիտորը գայիտանակ ինագամ դավուպա ամդենի խալխը մետեր ամդակի։ Հորատ է տելևիզորը որ գոպիլ գոտոր որ եկ ուրեմին էտ խալխս ուրալոտ մոխլ Չամոսուլ տելավին է, Չամոսուլ խախիզիս գայիտ անդա էրդի ոտկաց մայինց մոգլավուտա տելևիզորի, մարդու ամկարավշի եմ թել այամ զոնավ։ Չենի անի, չավ ուշտադա գայիկվան ես կեմոտ, իս բիրովնեմ։ Հող խաղս արդայ արմող եկրադա արջայք։ Ակա էրտի խելի էր մոխուդրիոտ այի պատարածքի էս ուդահապիքսիր ես այսի շեմկարիտ խելեմիտը կարի դորի գավոգետիտը գոլացավուզը հավի սատուլիվը։ Էրտի ավղաց Ագեր շեմովարդա բիճեմը գասաչերևլա դահացխես իզերին, դրինևի գաղաչերին։ Ապութեպի համե կոնդա։ Նոմրևի ապսեք մելա շիկ ուսից ագադեմ չորի բիճեմի է։ Չիտ ուսանդարը։
ერთი საგანი გაიტანეს ახალგაზრდა ბიჭს და ეტაკნენ. სამონტოფოში ეს ბიჭი კი სასა.